Մեր համակարգից կկրճատվի 41 մեքենա։ Իսկ կան հաստիկներ ձեզ մոտ, որոնք դրանք համակարգի տարբեր ստորաբաժաններին սպասարկող, այդ թվում պետական վճարային կազմակերպություններին սպասարկող մեքենա։ Աննախարար, իսկ այդ մեքենաները, որ կրճատվում են, հնարավոր դժվարություններ առաջանա ձեր նախարարության աշխատանքին։ Հաշվի առնվել են այդ խնդիրները, որպեսզի աշխատանքին որևէ կերպ չխոչընդոտ։ Այդ դեպքում ինչու է 41 մեքենա տարիներ շարունակ հարկատունների հաշվին, եթե չի խոչընդոտվել, ինչու էիք այդ մեքենաները պահպանում։ Ես կարծում եմ, որ ցանկացած ժամանակահատվածի համար, երբ որոշումները կայացվում են, ելնում են տվյալ իրավիճակին նաև խնդիրներից, դրանց առաջնահերթություններից եւ դրանց լուծման կարեւորությունից։ Այս համատեքստում կարծում եմ, որ որոշումը Պարոն նախարար, կան շարունակ մենք մեր գրպանից աշխատողների ես այդպեսի բան չասեցի։ Խոսքը վերաբերում է նրան, որ աշխատանքները, որոնք որ կազմակերպում են նույն պետական վճարային կազմակերպություններում խնամողների համար ամենատարբեր խնդիրների լուծումը, ստորաբաժանների աշխատանքի կազմակերպումը, այս պահին խնդիրը դրված է դրա կազմակերպումը այլ ձևաչափերով իրականացնելու, որպեսզի աշխատանքը չդժվարանա։ Տեսեք, օրինակ բավականին լուրջ, հա, մեծ մեգապոլիսի քաղաքապետը Բորիս Ջոնսոնը իշխան, որ հեծանվով է գործի գնում, գալիս։ Միգուցե դուք կամ այլ նախարարները նույնպես փորձեք, ասենք, եւ բենզինի գումարքը խնայվի, եւ մեկ։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ խնդիրները այդպես էլ լուծվել են։ Այսինքն պատրաստվում եք ծառայություն։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում բոլոր խնդիրները ճիշտ ձևաչափով կլուծվեն։ Իսկ ինչ անեն այդ մեքենաների ճակատը։ Չի հետքում, որ նախարարությունում կան հաստիկներ, որոնք